Այսօր մենք Python-ով կառուցում ենք Minecraft-ի նման 3D խաղ ամբողջությամբ 0-ից։ Մենք չենք օգտագործելու Unity կամ Unreal Engine, փոխարենը կօգտագործենք շատ թեթև Game Engine Ursina։ Այս վիդեոյում դուք կտեսնեք ինչպես ստեղծել 3D աշխարհ Python-ով, ինչպես են աշխատում բլոկները, ինչպես է կառուցվում SPS controller-ը, ինչպես են աշխատում click events-ը եւ ինչպես ենք ստեղծում simple game system menu plus game over։ Սա շատ լավ պրոյեկտ է սկսնակների համար, որովհետև դուք կտեսնեք, թե իրականում ինչպես է աշխատում game development-ը կուլիսներում։ Սկզբում նախ պետք է ներբեռնենք Ursina-ն, մտնում ենք Ursina-ի official կայք, վերցնում ենք Ursina-ի լինքը եւ տերմինալի մեջ գրում ենք այն լինքը, որ տվել է մեզ web կայքը եւ նախ import ենք անում անհրաժեշտ մոդուլները այնտեղից։ From Ursina import աստղանիշը նշանակում է, որ բոլոր տվյալները, ինչը պահում է Ursina-ն իր մեջ, մենք վերցնում ենք եւ from Ursina prefabs first person controller-ից վերցնում ենք first person controller-ը, որպեսզի կարողանանք օգտագործել։ Ursina engine-ը մեզ տալիս է արդեն պատրաստի համակարգեր, կամերա, լույս, 3D օբյեկտներ, input-ի հնարավորություններ։ Այդ պատճառով մենք կարող ենք կենտրոնանալ հենց խաղի լոգիկի վրա, ոչ թե engine գրելուն։ Այժմ ստեղծում ենք հիմնական application-ը։ Օգտագործում ենք app փոխականը եւ վերագրում ենք նրան մեր Ursina-ն։ Սա բացում է խաղի window-ը, անում է render, scene-ն է բացում եւ input system-ն է թողում, որ աշխատի։ Առանց այս տողի խաղը պարզապես չի աշխատելու։ Հիմա գալիս է ամենակարևոր մասը՝ բլոկային համակարգը։ Մենք ստեղծում ենք class, որը ներկայացնում է մեկ բլոկ։ Class voxel, որի մեջ պահում ենք button փոփոխականը։ Ինչու button? Որովհետև մենք ուզում ենք, որ բլոկը clickable լինի, այսինքն մեր բոլոր բլոկները լինելու են clickable։ Յուրաքանչյուր բլոկ ունի իր դիրքը, տեքստուրան եւ տեսքը։ Դրա համար օգտագործում ենք superket-ին init constructor-ը, որտեղ parent-ը հավասար է scene-ին, position-ին, model-ը cub-ին եւ տեքստուրան վերցնում ենք block type-ից։ Սա նշանակում է յուրաքանչյուր բլոկ իրականում 3D կուբիկ է։ Հիմա ավելացնում ենք ամենակարևոր feature interaction-ը, if k հավասար է left mouse down, այսինքն եթե մեր մկնիկի click-ը հավասար է ձախ click-ին, ապա մենք օգտագործում ենք voxel position-ը հավասար է self position եւ մկնիկին եւ գումարում ենք մկնիկ նորմալ։ Mouse նորմալը մեզ ասում է, թե որ կողմից է click եղել եւ այդտեղ ենք դնում նոր բլոկը։ Եվ հակառակը, աջ կլիկը արդեն ջնջելու է մեր բլոկը։ Սա է Minecraft-ի հիմնական մեխանիկաներից մեկը։ Այժմ մենք պետք է զբաղվենք աշխարհի ստեղծմամբ եւ աշխարհի գեներացմամբ, որը անում ենք for ցիկլերի միջոցով, for z in range 30, այսինքն 30-30-ը վրայի դաշտ ենք ուզում մենք ստանալ եւ օգտագործում ենք voxel class-ը, որպեսզի դնենք մեր պոզիցիաները։ Սա ստեղծում է 9-ավոր բլոկ 30 անգամ 30 hard մակերեսի վրա։ Սա շատ արագ parse generation է, բայց իրականում Minecraft-ը օգտագործում է print noise ավելի բնական տեղային ստանալու համար։ Հիմա մենք զբաղվենք player-ի controller-ով։ Այժմ ավելացնում ենք խաղացողին։ Player-ը հավասար է first person controller։ Սա մեզ տալիս է WASD movement, այսինքն որ մենք կարողանանք շարժվել WASD ստեղների միջոցով, mouse look եւ թռիչքի սիստեմը կատարվելու է պրաբելով եւ mouse-ի շարժման ժամանակ, մկնիկի շարժման ժամանակ մենք ունենալու ենք տեսանելիություն։ Այսինքն մենք արդեն ունենք FPS gameplay առանց միտող կոդ գրելու movement-ի համար։ Հիմա մենք զբաղվենք բլոկի switching system-ով, այսինքն մենք ընտրելու ենք բլոկներ, չէ՞ որ Minecraft-ում կան տարբեր բլոկներ եւ մենք ընտրություն ենք կատարում դրա մեջ։ Մեր խաղի մեջ մենք ունենալու ենք ընդամենը 3 բլոկ եւ այդ բլոկների փոփոխությունը կատարելու ենք թվերի միջոցով։ Օգտագործելու ենք if պայմանի օպերատորը եւ այդ օպերատորի միջոցով կախված թե user-ը ինչ կընտրի, եթե կընտրի 1 կօգտագործենք խոտ, երկրորդը քար, երրորդը այլ բլոկ։ Այսպես խաղացողը կարող է փոխել իր ձեռքի բլոկը։ Սա Minecraft-ի փոփոխության պարզ տարբերակն է։ Եվ հիմա պետք է զբաղվենք մենք խաղի ավարտով, game over-ով, այսինքն եթե խաղացողը դուրս է ընկնում մեր դաշտից, ապա պետք է լինի game over եւ խաղացողը նորից փորձի սկսել խաղալ։ Ավելացնում ենք if պայմանի օպերատորը, եթե խաղացողը ընկնում է աշխարհից դուրս, մենք ակտիվացնում ենք game over ֆունկցիան եւ արդեն անցում ենք կատարում մեր մենյու սիստեմին։ Սկզբում
խաղը չի սկսում անմիջապես, այսինքն մեզ պետք է start եւ exit button-ները։ Դրա համար ստեղծում ենք button, որի տեքստը լինելու է start, եւ երբ մենք կլիկ անենք start-ի վրա, ապա աշխատի start game ֆունկցիան։ Start սեղմելիս մենք disable ենք անում մենյուն եւ միացնում ենք player mode-ը։ Իսկ exit button-ը պարզապես փակելու է խաղը։ Հիմա գրենք response system-ը, այսինքն եթե խաղացողը մահանում է, մենք նրան պետք է նորից գցենք դաշտի վրա։ Player position ընտրում ենք այն տեղը, որտեղ մենք ուզում ենք խաղացողը նորից հայտնվի եւ սա օգտագործում ենք reset-ի համար։ Վերջնական մեր արդյունքը, այսպիսով մենք ստեղծեցինք 3D աշխարհ, բլոկների սիստեմ, FPS controller, menu system, game over system եւ respawn system։ Սա արդեն իրական game engine մեխանիզմ է, պարզապես շատ պարզ տարբերակով եւ Python-ի օգտագործմամբ։ Ահա դուք հիմա տեսնում եք պատրաստի խաղը մենյուով, որտեղ մենք ստեղծում ենք start եւ բացվում է մեզ մոտ աշխարհը։ Մենք կարող ենք տեղադրել բլոկներ, կարող ենք ջնջել բլոկները, կարող ենք փոփոխել այդ բլոկները։ Ահա տեսեք, ես թվերի միջոցով փոխեցի բլոկը խոտից քար եւ քարի երկրորդ տեսակը։ Մենք կարող ենք ստեղծել ինչ ուզում ենք Minecraft-ի լոգիկայով, կարող ենք տեղաշարժվել աշխարհում, կարող ենք ջնջել բլոկները, ավելացնել եւ կառուցել մեր սեփական տունը։ Եթե ուզում եք տեսնել շարունակությունը, որտեղ ես կշարունակեմ ստեղծել Minecraft, կբարելավեմ այն, կավելացնեմ ավելի շատ բլոկներ, ապա հավաքում ենք 200 լայք եւ ես կավելացնեմ երկրորդ վիդեոն, որտեղ ես կստեղծեմ ավելի շատ բլոկներ եւ կօգտագործեմ ավելի իրական game logic եւ game մեխանիզմներ։ Բաժանորդագրվիր ալիքին, որպեսզի բաց չթողնես հաջորդ վիդեոն։